Բայց բարի կեսօր ավելի շուտ արդեն կարելի ասել, հիմա արդեն ավանդույթ է դարձել գտնվել Ամալի Ասլանյանի մեյքափ ստուդիոյում եւ խոսել մեյքափից, թատիշների դիսկից եւ ուսանողների ներկայությունից, որովհետեւ այն նաեւ համարվում է սկուլ, մեյքափ սկուլ, ոչ թե միայն ստուդիա, եւ այսօր ես միանգամից մտա ու տեսա, որ մենք ունենք կոլեգա ներկա, այնպես ոնց են ասում, գլխավոր հյուրերից մեկն է, այսօր Հասմիկ Վերդյանը, դերասանուհի հաշվի, նորից բարև, շատ լավ է, որ կան ինչ կոմպլեքսավորված դերասաններ եւ երկիշների մեջ մեկ-մեկ հանդիպում եմ, ովքեր չեն ներվում առանց դիմահարտարման ներկա լինելու էկրանից անկող, այդ շատ ողջունելի է, Ամալը ո՞նց է։ Բարի լիստ, շատ լավ, աշխատանքային դրամալված։ Հա, ինչ որ էսա տոն է, ուզում եմ ասել մասնակիցը դառնալ։ Դա տոն է եկա։ Հայատար գրելու օրն է այսօր։ Հայատար գրելու օրն է։ Ա, շնորհակալություն։ Նրանցով գնող հրավարակված ակտիվ հայատար։ Ինչ մարդիկ հայատար են, շատ լավ է սա։ Ինչ ենք անում այսօր, Ռեմատարտու ջան, ես կողմ արեցնեք, ինչ ենք անում մասնակցել։ Դիմահարդարման հետ։ Ես կողմից մարդիկ տեսնեն ինչ է պատահում, դե ժամանակ ինձ եմ նայում։ Մինչև անցնել է Հասմիկին եւ Ամալիային, ուզում եմ մարդիկ, ովքեր մեկնաբանություն են գրում, որ ես բանուգործ չունեմ, այո, սիրելի, ես բանուգործ չունեմ, որ կարծում եմ ձեր մեկնաբանությունները եւ դուք եք հանո բանուգործ չունեք, որ գոնե նայեք տեսանյութը, այն գրում եք դրա փոխարեն այդ մասը։ Չի կարճացել։ Կպայթ են։ Ինչպես միշտ շատ գեղեցիկ տեսք ունես, այստեղ գրել է Սարգիս Հարությունյան, գեղեցիկ եք շատ, նանոն է գրել։ Եվ եթե նրա աթոռը մի քիչ ես կմբերեք։ Ինչ ես ականջիս ասում, հարում աշխարհին։ Այս փողից արի սարարնա։ Ամալիա քեզ հարմարա, որ քեզ ամենից էլ կարող ասում ջան, մի հատ տեղափոխություն անենք, էլի գեղեցիկ։ Հարթիշներ տեսնել ես սիմնացել։ Այո։ Ինչ լավ, որ մենք ունենք բան ակնհայտ աշխատանք արած, բայց ի՞նչ է երբ ես անելու։ Լավ, կատակամի կողմ, ուզում եմ հասկանալ ինչ է կատարվելու այսօր եւ ինչ է անում հիմա Հասմիկը այդ դեպքում եւ ինչ միջոցառում ունի։ Եվ հետ կապված եւ չեք հետ կապված եւ բարձր խոսում։ Եվ այսօր ունեմ ինձ հավանական Հասմիկ այժմ դասեր պայմանավորված է, դա դրա մասին հաստատ կխոսեմ մի քիչ հետո։ Ես ուզում եմ նշել, որ մենք այսօր ունենք նկարահանում իդեպ արդեն մերում ունեն տեղալիված մի տարբերակը, անցած անգամ մի քիչ պատահական է ստացվել, այս անգամ ավելի պրոֆեսիոնալ աշխատեն, հատկապես որ աշխատում են պրոֆեսիոնալ մասնագետների հետ եւ լուսանկարիչը եւ վիդեոնկարող եւ մեր գործընկերները ներս ասպարեզում բավականին պրոֆեսիոնալ։ Այո։ Այսինքն համագործակցում են լուրջ ընկերությունների մասնագետությունների խանութների դիզայներների հետ, իդեպ արդեն ասվածքն ունեն դիզայների անունը։ Այո, դա համապատասխան դիզայնի հետ, նմանավոր է, շատ հետաքրքիր ու գեղեցիկ հագուստ է դրամադրել, մենք մեր այս ընտեղած, իդեպ հիմա հարդարվում է հետ, աքսեսուարներով են մի փոքրահրեի։ Լայժը մի քիչ բարձր ասեք, ես չհամոզվում։ Ամոչային հարդարակ։ Դե՞ բա։ Մենք ինքներս օգնում ենք։ Համես մարդիկ է ստա, համես տաղանդը եր շնորհալները միչ լրում ու մինես տաղանդի մասին և են գործունքերների, ովքիր աժանում են բարձրդայն ասելու։ Չէ, ես սիրով ապեր ներկասում պետ գործունքերներին, քանի որ ես ինքս օգնում եմ իրենց ամեն ինչից, եթե հագուստները և աքսեսուարները և փոքր տարիսում աղջիկները, հա, աշխատակիցները բոլորը օգնում են ամեն ինչից, ես եմ օգնում, որովհետև մենք օգնում ենք նաև բոլորին։ Հիմա ես բազան եմ։ Այո, խոնավես նոր բազայանք սում։ Հասմիկի դեմքերը չոր։ Հասմիկի դեմքին ժառասկոնային կրեմ կար, դրմատրեցին, հատումա չիտեմ ժառասկոնային կրեմ ովտանքրեցին, պաստես հասմիկ չոր։ Ամալիա, դու պարապ չես մնում օրվա մեջ։ Հա, դա սարդ մարդն հարց տալիս։ Ժամանակ ճիշտ ասած ոչ։ Եթե պարապ եմ մնում, ուրեմն հաց եմ ուտում։ Այս դու հաց ուտում ես, սկսում ենք այդ։ Այո, որ գալիս եք հացնի, այս տպավորիզը, որ ես ամբողջ օրը մեն հաց եմ ուտում։ Ուզում եմ հաստատել այդ։ Ես այդ ժամը եմ սարիշան Արաստիկին Ասլանյան։ Այո։ Ինչի եք կապված այդ նկարահանումներով, որ դուք եթե աշխատում եք անում ես, չի շատ ողջունում եք, որ մարդիկ հասկանան։ Որ նկարահանումները, որ բոլիկի հետ կապված։ Այո, իհարկե։ Ճիշտ ասած ուզում եք ընդհանուր աղջկա կերպար ստանաք, գիտենք որ աղջկա ընդհանուր կերպարը վերջնական տեսքով բացի դիմահարդարությունից, դիմահարդարումը դա ես ասեմ վերջին շտրիխն է,
բացի դի մահատարումից նաև շատ կարևոր է, թե տվյալ կինը բնորոշում է կնոջը եւ հագուստը եւ այո, ինչու ոչ, աքսեսուարը, որը նա կրում է։ Այսինքն կոնկրետ հագուստից աքսեսուարից դի մահատարման տարբերակից կարող ենք ասել, թե ինչ բնավորության տեր կին է, հա՞, տվյալ Այս դիսկուսիան ես սիրելու եմ։ Զուտ շատ փոփոխական է Սնայրաջան, իր մենք էլ սիրում ենք այս փոփոխականը։ Շնորհակալություն։ Քանի մեջ մասնագետներ խորզգել են Հունաստանի արդյունիս Զարթրի ծայրահեղականության հետ իմ Զարթրի համալորին Հունաստանում կրում են ամեն թվի հետ կապված, ամեն տարվա հետ կապված թվեր, որը դարձել է իմ նաև ինչու՞ չէ, ինչ-որ միտեղ թալիսմանը։ Լավ, անցնենք առաջ, հասմիկ ինչ էիր գրում ձեռագրով։ Վերջին անգամ ես եմ ինձ հիշում գրիչ և դեպրով, բացի iPad-ներից և, չգիտեմ, այդ համակարգիչներից, ձեռագրով ես ինձ մենակ գիտեմ ամեն օր, նա տեսակ ես, ես հասկանում եմ, որ արվեստի մարդիկ, ովքեր գիրք են կարդացել իրենց կյանքում, գրիչը երբևէ չեն փոխարինի համակարգիչի հետ։ Հիմա ուզում խոսես ինչ էիր գրում։ Կամերայի երաժշտության տանը Երևան Պարոնյան թատրոնի հետ միասին աշխատում ես կամերայի տան։ Շատ լավ է։ Որպես հանդիսավոր։ Այսօր սցենարը։ Եվ ի՞նչ համերգ է։ Սոր այնտեղ բոլորին իրազեկել մենք։ Շամիկ Թորոսյանն այսօր ելույթ ունենալու Երևանի դիվանանը։ Ահա, շատ լավ է։ Կարելի գնալ։ Վերջացնեմ փորձս մի անգամից գնամ համեր, որովհետև կարևոր է անընդհատ լսել որակ։ Եվ անցնում ենք երկրորդ փուլին, վազայից հետո կսում ենք նորանալ սուկը։ Այստեղ գրել են կորել ես, Ամալիա, ինչով Քրիստինան ագրել։ Քրիստինա Հովանիսյան, կարոտել եմ, չի գրել կորել ես։ Սխալ խնդրում եմ մի մեկնաբանությունները կարդացեք, պարոն Հայրապետյան։ Համարյան երբևէ չի կորում, որովհետև եթե մարդը սրտաբաց է եւ բաց է իր աուրան, այդ դեպքում Արմանը գրել է Նայրաջան, ես 40% հույնեմ, կարող եմ քո թալիսմանը լինել։ Արման ջան, իմ թալիսմանը առհասարակ ոչինչ չի լինում, պարզապես Մարգարիտային թողարկի։ Մարգարիտային շատ սիրում եմ եւ ընդունեցի առաջարկը իր զարդերը կրելու, հետեւաբար պետք է մի փոքր, այսպես էլ ես, եթե կիսահույն եք, կիմանաք, որ Արմենիսը նշանակում է հայուհի։ Իսկ ես որպես վառ ներկայացուցիչ Նայրա ձեռից սերված Նայիվ անունը կրող մարդ շարունակում եմ այդ։ Լավ, ասում ենք առաջ։ Իսկ ինչ գործունեություն ես հիմա անում, հաս ինչ ներկայացումներ կա, ինչ շեր ես, քո կյանքից մի քիչ քո արվեստահայլերից, թատեր արվեստից խոսենք և չհամամտենք երբևէ շոու բիզնեսի հետ։ Կոնկրետ վերջերս ավարտեցինք Շեքսպիր Չապլինի շատ ներկայացման փորձերը, պրեմիերա տեղ ունեցավ Պարոնյանի թատրոնում։ Այնուհետև տոնածառային ներկայացումներն էին, որտեղ մասնակցեցի ու շատ ինձ համար շատ հետաքրքիր էր, որովհետև ես առաջին անգամ էի տոնածառի մասնակցում։ Չես հոգնել, շատ վատ էր տարիներ առաջ Սունդուկյան թատրոնում ենք խաղում ու օրը 4-ից 5 անգամ, այ ապես։ 4 սեանս։ Ու հաճելի է այդ ընթացքը։ Օրը անցավ, ավելավ աշխատես, քան չգիտեմ, դամնստես ու ոչինչ։ Իսկ նկարահանումներ կան հիմա, թե դեռ ոչ։ Նկարահանումները ավարտել են մեկնամսերը ստացել։ Դեռ չեմ ուզում, առաջարկ եղավ, ես վերջերս ուղղակի հիմա ուզում եմ մի քիչ հանգիստ տամ նկարահանումների հետ կապված, ուզում եմ ավելի շատ զբաղվեմ նոր ինձ համար հարթակյան բացահայտելու։ Ապա մարտի 1-ից սկսեմ Ամալիա Ասլանյանի մոտ արդեն որպես դիմարդը ուսանողուհի ես նորին դառնում։ Հա, այդ կարևոր փաստ է, որովհետև մարդիկ այնքան են արդեն տպագրությամբ զբաղվում, որ ձեռագիրը մոռացնեն ու նույնիսկ ժպտալու փոխարեն, որ պետք է գրեն ժպիտ, սմայլիկ են ձեռագրվում գրիչով լուրջ, ես հա իրականում նման բաներ տեսել եմ։ Ամալիա, հալո,
Քեզ մոտ ինչ է սկսում 2018 թվականին, ուզում եմ պլաններից մի քիչ խոսես մարդ։ Ու նախ մենք այլավ ասես 2018 թվականը, ես ասեմ, որ ապրին ասեն եմ, որ մենք բացում է լինելու, մենք բացմանը մի տարկանին։ Թեք վեր խոսեին նազել չէ նախապատրաստում են, հենց կոնկրետ գործընկերներ ձեռքբերելն էլ արդեն մեծ ձեռքբերում է համարվում, ինձ թվում է, յուրաքանչյուր ոլորտում, յուրաքանչյուր մասնագետի համար համագործակց են տարբեր ընկերությունների հետ, դա արդեն մեծ ձեռքբերում է։ Դե ես այդ ձեռքբերումը ձեզնով արդեն ունեմ, 35 մասնագետ Հայաստանի Հանրապետությունում ունենալը քիչ չէ կարծում եմ։ Շնորհակալ եմ, եւ նաեւ հիմա չեմ բարձրաձայնի, բայց մենք էլ ունենք մեր մասնագետներով փոփոխություն հետևորդների համար անակնկալ, եւ նորություններ կլինեն, հանդիպումներ կլինեն եւ կկազմակերպեն իմ կողմից եւ իմ սթաֆի կողմից։ Հիմա տոնային քսուկը ինչ նստացրեցինք արդեն։ Ես ինձ եմ սիրում այս մազերի գույնը, եմ անավանդ էկրանից եմ կողմ։ Ունացել եմ մի դեպ ու շատ սիրում եմ։ Արևի լույսի նման ինչ-որ է։ Քանի որ դու ասացիր անձնականից հարցեր չտամ, հիշում եմ։ Բայց ինձ մի բան է հետաքրքրում։ Չէ՞ որ թատրոնը մեզ համար ավելի անձնական է, քան մեր կյանքը թատրոնից դուրս։ Այդ անձնականից, թատրոնի անձնականից եմ ուզում խոսել։ Դա ինձ համար կոնկրետ թատերարվեստը մեր աշխատանքը, իրականում երբ որ Շահվերդյան Վահեն ասում էր, որ մենք ամուսնանում ենք թատրոնի հետ կամ այն մասնակցության ինչ որ ընտրում ենք, հիմա ուզում հասկանալ թատրոնի եւ քո կապը որպես անձնական կյանք։ Ինչ ասոցիացիա կտանես։ Անձնական չի հարցնում։ Ես էլ լրագրող չեմ, որ միանգամից դու անձնական, անձնական է թատրոնը, դա է մեր անձնականը։ Դա է մեր կյանքը։ Դա հատ որ թատրոնում երբ որ մխրճում ես թատրոնի մեջ, ինքը ճայի չնման քեզ տանում է, ու դու չես կարողանում ձերբակալել թատրոնից։ Ինչ որքան էլ ես ստավվես, որքան էլ ինչ-որ բաներ քեզ ներեն, ու ապա քեզանից հիվանդանում ես թատրոնացավով։ Ու ինձ թվում է, ես արդեն 10 տարի է թատրոնացավով հիվանդացած եմ, ու դառնաս ավելի չգիտեմ, յուրաքանչյուր բերում կա դառնաս աղջնակ։ Ու եմ որ ասենք տղամարդը նույնիսկ ես շատ դեպքում անզոր է տեսնել մեզ աղջիկական վիճակով, բայց այդ շենքի պատերը ստիպում են, որ մենք դառնանք ուղղակի աղջիկ։ Մեզ մոտ էս ինչ-որ բան ստիպում է դառնալ ուղղակի։ Չէ, մենք կին ենք դառնում մտնելով ստեղ Ամալիա։ Իսկ բոլորին կին են դառնում։ Չէ, ես կասեմ դու լաշ կանացի։ Կանացի, ոչ, այդ բառն էի մոռացել, կանացի։ Մի քիչ բարձր հասնիկ ջան, դու ասես, երբ որ դիմադարում ես տվեցի Ամալիայի արված, շատ էին հավանել ու ասացին, որ անպայման կայցեն է։ Տարբերակ չկա չհավանելու, ասեմ ինչու, որովհետև կոնկրետ ես, Հասմիկը, Ռոզին Ավեցի Սվա եւ մնացել մեր կոլեգաները, ովքեր իրենց գնահատում են եւ գեղեցիկ են, իրենք ընդունում են լավագույնի։ Ու դա կապ չունի դա գովազդա, փյարը, այդպիսի մի բան է, իսկ տենդենսա է, որ որտեղ որ պետք է փյարը ազում է, չի լինում նման բան, մենք մեր գինը այնքան շատ լավ գիտեն, դուք դուք չեք պատկերացնում։ Սխալ եմ ասում, բաս եք, բայց ինչ չեք ասում։ Իդե Հասմիկը մեր պրոյեկտից մի բան խոսել, Հասմիկ քան որ մեզ մոտ սովորելու է, նա անպայման պետք է մնա մեզ մոտ եւ շարունակի աշխատել այստեղ։ Որպես դիմահարդար, ես մտածում եմ Հասմիկի դիմահարդար գերեզմանի, մտածում եմ, որ հետագա շատ շատ հարցիկներ կուզենան այսպես դիմահարդարը կատարի Հասմիկ Վերդյանից, ինչու ոչ։ Եվ մենք նրան ենք նաեւ պրոֆեսիոնալ նկարիչներ այստեղ, լավ է նաեւ աջակցել այդ հարցում, ունենալ ենք շատ դեպ Շուշաններ են նայում անտանեն։ Բարի Շուշան, եւ ուզում եմ ասել, էլի ներում են նաեւ Պարուսուց հասարակական եւ փոքրիկ բարի սովորեն դիմակերն էին, բայց հասիկների համար էլ ամեն ինչ անում են որպես Պարուսուց են ունեն, դու երբ ես սենց հարել չենք վերել, չենք սովորացել։ Վերել ենք հիմա։ Գաֆի էլ Եղիան ջան։ Ոսերով մենք բոլոր նարավորությունները ես մանավանդ ունեմ մասնակիցներից, դեպի մնացումը եւ տալու նրանց այն ինչի կարիքը որ ունեն։ Իսկ հան ժամանակ մերժեն են։ Չէ, մենք սիրով ընդունում ենք, որովհետև իրոք չենք հասկացում, որտեղ քո մասնագետները իդեալական կան։ Շնորհակալություն քո խորհրդության, որտեղ դու ես մասնագետը։ Հիմա անում ենք կոլեկցիա։ Հետաքրքիր։ Ինձ գծել մի քիչ։
Հետևենք ինչ է կատարում, քիթիկի։ Հիմա ուզում եմ ոնց որ ուսանողները թիմը նստած են, տենց բացատրես դասի ժամանակ ինչ է, որ մարդիկ է սովորում։ Ուսանողները այսօր առաջին դասի ընթացքն են, որ նստած են, մենք արդեն անցել ենք, հա, միացին խոսել ենք իրենք դասեն, խոսել ենք կոնկրետ դպրոցների խնամքից, դպրոցների պարունակությունից, հա, կոնկրետ հայլայթերների տեսականիները, դիգմենք, հա, ինչպես կարելի ենք որոնողից։ Այսօր տեսական է եղել այդպես ներդասի մասը, բայց աշխատենք մեր աշակերտուհին էլ հետ ասին էսկիզների վրա։ Բայց սենց էլ ասիրում, կարա սենց մեծ ֆոտո անել իրականում, չէ, հետաքրքիր ինչ-որ կերպար էր մանավանդ մազերն է, ոնց որ եղնիկ ինչ-որ։ Մենք եղնիկներ ստացել ենք այստեղ, այն այն բարևներ, այն մանավանդ։ Չէ, բանը, իր կերպար այնց եղնիկային է, կանացի եղնիկային։ Շնորհակալ, ով վերցնում այս ձողերը կամ հազում հակամ վրշտում։ Հետք դաբրում։ Արդուրս, շնորհակալություն։ Նա համհասցնում է նկար, համհասցնում է մեկնաբանություն գրել։ Կներեք կապը բանավա, ոտև մորան նա մարդիկ ոնչ չի կարելի զանգահարել այս ժամերին, ես հետ կզանգահարել։ Այսօր էլի նուրբ ենք անում ինչ-որ անում։ Այո, այսօր քանի որ դիզայները հարկուս կրանդրված էր այդ ոլորտի մեջ, այսինքն 50-ական, 60-ական թվականների, քանի որ գիտենք ամեն ինչի նորը լավագրված հիմն է, իսկ 50-ական, 60-ական թվականների այդ հարկուսները գծում են կանացիությունը ոչ։ Այո, այսօր որոշենք այդ ոճի մեջ հանգես գանք, աքսեսուարներն են շատ հետաքրքիր են դրված։ Ու չես էս լավ ջան, ազատ ժամ ինձ համար, ունեցի արի նկարենք։ Լավ ջան, խնդրում։ Ամենօր է այսօր։ Ես մեծ սիրով իրականում, բայց ես փորձ 12-ի ներկայացում։ Գիտենք, որ զբաղված եմ։ Ձեզ նոր եմ, ձեր նոր պրոյեկտներն եմ գծագրում։ Երեք ժողով են նարել ինչ էլ գիշերվոմ մեկը տեղակ ես, Մարդին թի և ապլի 7-ի հետ կապած մի ամսակ ես, կապած մեկ անակ ընկալ հետևորդների համար, էլ չեմ ասում։ Իտեք մեր այսօրվա նկարահանումների վերաբերվում են Վալենտինի կողմին, ճիշտ է, մենք Սուրբ Սարգսի տոն նշեցինք, բայց ես ասեմ, որ Հայաստան Վալենտինի չեն դավաճանում ամեն դեպքում։ Վալենտինի վաղուց իր սիրելի տղամարդու դավաճանը, որտեղ դա համարում է ունենասարականների տոն է, մենք սիրահարելի տղամարդու Երբ որ նրան պետք է նստացնեին, նա հետույքի տեսքով բացիկ է ուղարկել ու սիրելի, երբ է դարձվես սղթիկ և սիրական։ Պատում եմ, բայց ու մեղավոր չէ, Սամյանը ջան։ Կամ մեղավոր չէ, սիրական պարտություն դա է։ Այսօր հարգելի սիրահարել։ Հարգելի սիրահարել, ոչինչով։ Դրա համար եմ ասում, մեզ կյանքում շող բիզնեսին եք չհամեմատել, մենք գոնե տեղակ եմ տեզ բանել։ Կներեք իհարկե են բոլոր մարդիկ, ովքեր շող բիզնեսի մեջ է։ Այդ մա շատ աղջիքներ դնվեններ են սպասում իրենց սիրելիներ ձաստաց։ Այ Ես ուզում եմ մի անց հատուկի տեսնել, բացիկները իրենք։ Ոչ, սրտիկները լավ են։ Եթե նա դուք լավ եք ասել սրտիկների մասին։ Փոքր ժամանակ շատ եք։ Լավ, քանի որ մեյքափը դեմ է ժամի ժամուկ է։ Ես երբեք դատարձնեմ ու հիանամանա, ես նա սովորում։ Անվճար սովորում եմ բարք կանգնած, էլի։ Որը դեռ ամեն մեկը Եվ իհարկե կարող եք սկսել արդեն զանգահարել և հետաքրքրվել արդեն հետևարի կեսից և մարդ ամսի սկզբին դասերին, թե թարթիչների լիցք, թե հոնքերի լիցք, ինչու ոչ արդեն Ամալիա Ասլանյանը իր մոտ
անում է այդ ռիսկը եւ իհարկե դիմահարդարու տարբեր ոճերի եւ ձևերի։ Եթե մարդը նախնիում է նատուրալը եւ մենք կոմ ենք այդ նատուրալի նշանակում է դա կատարել դիմահարդարում է որ ավելի երկար է դեռ քան 5 մետրով գյաջեր է։ Այնսա կխոսենք վաղը կհանդիպենք վաղը առավոտյան ժամը 10:30-ից թիմի ռեկոբերացիա կենտրոնում Հայաստանի Հանրապետության լավագույններից լավագույն մասնագետների մոտ բժիշկների մոտ կխոսենք այն բոլոր թեմաներից, որ ձեզ հետաքրքրում է եւ նաեւ եթե տեսակցություն ուզում եք նայ կարող եք միանալ իմ առողջապահական ներառուսյանի հետ YouTube-յան աճում եւ բաժանորդագրվել ես ընդդեմ ակտիվ եւ պատասխանում եմ բոլոր մեկնաբանություններին եւ շնորհակալ եմ ոչ հաճախակի։ Իսկ Ամալիայի մոտ հերթերեն գոյացել Ես կես սիրում եմ։ Միշտ։